Նիկոլ Փաշինյանը պատարագի է մասնակցելու յոթ վերքում։ Թող Նիկոլ Փաշինյանը չի կարելի թույլ տալ, որ մտնի եկեղեցի։ Որովհետև սատանա է Նիկոլը։ Հակահայ, հակաքրիստոս եղավ, ես լռած եմ, գնացի։ Շատ վատ դրություն է, այդպես բան աշխարհը չի եղել, չի էլ կրնա եղնի։ Կազատենք։ Ինչ գնով էլ եղնի, կազատենք։ Մեր թիմի ժողովուրդին էլ, բանին էլ, այդ ձեր այդ ղեկավարությունը շուտով հրաժեշտ կու տա։ Այսպես չի մնացի։ Ընկեր Փաշինյանը ձեր։ Կիրակի օրը գալու է Նիկոլ Փաշինյանը այստեղ։ Դու ջանդամ կա, ով կթոնի որ կա։ Հիմա Էսի կամ մեր վերջն է լինելու, կամ իրանց վերջն է լինելու։ Աստծուն էսպես տաճարներ պետք չեն, իրանց պես անաստվածներով հանդերձ։ Էսի վերքերը մեր ազգին վերքերն են, 7-ն չէ, 7777 վերք ունենք մենք արդեն ազգովի, ու էսի մեր վերքերն են։ Իրանք նոր են հիշել, հա, երևի տաճարները, կամ էս 7 տարի չէին հիշել, էսպես նախընտրական շրջանում հիշեցին տաճարները կամ քահանաների հետ խնդիրները։ Մենք մեռած պիտի լինենք, որ իրանք մասնակցեն։ Ուրեմն մենք արդեն մեռել ենք։ Այդ անաստվածները չեն մասնակցի այս տաճարում ոչ մի արարողության։